Դուշման չի լինում։ Էդ ոնց եղա, որ դու հիմա այդ ձև տարկատներ ես անում։ Դուշման ենք, բան ենք։ Կամ այդ հին վախտերը, այդ ե՞րբ ա եղել։ Որ չգրված օրենքով ա եղել, որ մեր գործերին մեր ընտանիքի անդամները պիտի խառնվեն ու պատասխան տան։ Այդ ե՞րբ ա միլիցիան Բլատնոյի ընտանիքի վրա քշել, Բլատնոն է միլիցիա ընտանիքի վրա։ Ու էդի կյանքում զապատլո չի համարվել։ Հա, в общем, ճիշտ ես ասում։ Բայց այդտեն չի էլի, որ вообще տենց բան չի էլ եղել։ Ռուդո, բեսպրեդելչիկներ մեր մեջ եկան, ձեր մեջ եկան։ Հիմա մենք դրանց մասին չենք խոսում։ Մենք խոսում ենք նորմալ տղերքի մասին, ոչ թե այդ լրբի տղերքի։ Այն մարդկանց, ով որ ինքնասիրություն ունի, դիմացին ինքնասիրությունն էլ ասկարբլյատ չի անում։ Այդպես չի։ Չէ, начальник։ Հələ որ точно разбор ես անում։ Даже ավելին ասեմ։ Չէ։ Մենք հիմա խոսում ենք որպես քաղաքի տղա, ովքեր որ իրանց ասածների ու արածների համար պետք է ատվիճար ունենան։ Այ լսի, դու բուզա ես բարձրացնում, որ նարկոտիկ պետք է դպրոցներում չցրվի։ Այդ նույն պրոբլեմը եկել է չոքել է քո դեմը, քո երեխան է օգտագործել, ու այդ պրոբլեմին դու ես ռաստվել։ Այտենց է թե չէ։ Քյալլա տվել ես, որ վաղոն դպրոցներում նարկոտիկ չցրի։ Այդ էլ գիտես։ Ռուդո, օրը թողենք ես ինչ գիտեմ, ինչ չգիտեմ։ Դու ինձ մի բան ասա։ Այտենց բան եղել է, թե չէ։ Հա, եղել է, разбոր ա եղել։ Դու այդ ժամանակ մենակ քո երեխեքի մասին էիր մտածում, թե вообще երեխեքի։ Այսինքն, որ պետք է աղջիկները մայր դառնան, երեխա բերեն, տղաները պետք է մեծանան, գնան բանակ, մեր սահմանները պահեն, ընդհանուր էլի։ Սերունդը չփչացնելու մասին։ Ինչ արել եք, սա աֆյորա է։ Հարիֆներին կտավատ եք արել, վրոձի տանում եք այնպես լավ գործի, փողեր եք առնելու, դրանք էլ գլուխները կախ եկել են առանց հասկանալու, որ վզները քաշելու են։ Էդի է ձևը, թե է ձև չի։ Դե հիմա հարցից պատասխանի, այդ ճիշտ տղա։ Գիտես, Ռուդո, հենց օբշիով ես էլ եմ ջոգում, որ մեջդ մարդկային մոմենտներ կա։ Խիղճը, բանը, զատնի դնելու տեղ չունես։ Թե կոկորդիլոսի նման ես, մենակ առաջ գնալ գիտես, հետ գնալ չգիտես։ Ասեմ քեզ, վախտը գալու է, որ գալու են քեզանից սպրոս անելու։